Հայաստանին ծնկի բերելու մի քանի դրվագներ եւ կոնկրետ գործողություններ նկարագրվեցին։ Հայաստանը վերածվելու է գուբերնիա։ Ինչու՞։ Պետումն է 4 գյուղի պլանը։ Որ պաշտոնյաների մասին է խոսքը։ Փազլի ամբողջական մասը հավաքել են այդ զենքերով, թեքվելու են դեպի հանրապետության հրապարակ։ Ռուսաստանից վտանգներ են սպասվում, թե Հայաստանի ներսում գործ ունենք կոնկրետ օկուպացիոն ներկայության, օկուպացիոն զորքերի հետ, սրա վերջը ողբերգական է լինել։ Ռուսական դրոշներով խորթարան եկած ուժերի միջոցով իրենք արդեն խաղում են մեր պետության գոյության հետ։ Պահանջել է կառավարությունում ձերբազատվել ռուսական շահերը սպասարկող պաշտոնյաներից։ Ավելի լավ է մի անգամ դուրս գալ հապկից, քան 100 անգամ, 100 անգամ վարկաբեկել հապկը։ Ընկերներ ողջույն, այսօր զրուցելու եմ վերլուծաբան Արմեն Չիբուխչյանի հետ։ Ողջույն պարոն Չիբուխչյան։ Ողջունում եմ ձեզ եւ ձեր հետեւորդներին, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ, պարոն Չիբուխչյան։ Այս վերջերս մի քանի շատ առանցքային արձանագրումներ արվեցին Հայաստանի բարձրագույն իշխանության կողմից, մասնավորապես Հայաստանին ծնկի բերելու մի քանի դրվագներ եւ կոնկրետ գործողություններ նկարագրվեցին, սկսած 2020 թվականից, վերջացրած 22 թվականի սեպտեմբերով։ Դրանց տողատակերում նաև խոսվեց ՀԱՊԿ հնարավոր, այսպես ասենք, խաղաղապահ առաքելության մասին, որը եղել է նպատակներից մեկը, եւ պարզ է, որ Հայաստանում, եթե ՀԱՊԿ-ը տարածվեր իբր խաղաղապահ առաքելությամբ, ապա, ինչպես ասեց վարչապետը, այստեղ այսպես խամաճիկային իշխանություն էին նշանակելու, Հայաստանը պետականազրկելու էին։ Այնուտեղ ասացին, որ հայ-ռուսական համատեղ հակաօդային պաշտպանության համակարգը ըստ օրենքի պետք է Հայաստանի հրամանով միանա, եւ եղել է դեպք, որ չի միացել, սրա մասին կարծում եմ բոլորն են տեղյակ, բայց այս արձանագրումները շատ կարեւոր են։ Սրանից հետո, երբ մենք ասում ենք, որ Ռուսաստանի եւ Ադրբեջանի նպատակն է Հայաստանի պետականազրկումը, Հայաստանը շարունակում է գտնվել Ռուսաստանի գլխավորած ինտեգրացիոն միավորումներում, ՀԱՊԿ, ԵԱՏՄ, Ռուսաստանի հետ ունենալ ռազմավարական հարաբերություններ։ Ինչու՞։ Գլխավոր հարցն է։ Ռուսաստանը լավ ամենագլխավոր հարցն է, որը հուզում է բոլորիս եւ որի պատասխանը գտնելու դեպքում, իսկ մենք կարող ենք գտնել պատասխանը, կստանանք նաեւ ամբողջական պատկերը։ Իրականում սա է հենց հարցը։ Արդյոք մենք ՀԱՊԿ-ից դուրս չենք գալի, որովհետև Ռուսաստանից վտանգներ ենք սպասվում, թե այստեղ կան այլ հանգամանքներ։ Ու շատ դժվար է միանշանակ պատասխանել այս հարցին, որովհետև երբ որ դու պարբերաբար ՀԱՊԿ-ի մասին ասում ես վատ բաներ, անընդհատ այսպիսի հայտարարություններով ես հանդես գալիս, ես վստահեցնում եմ, օրինակ ավելի լավ է մի անգամ դուրս գալ ՀԱՊԿ-ից, քան 100 անգամ վարկաբեկել ՀԱՊԿ-ը, եթե պատկերավոր ասենք, հա։ Սա շատ խորքային վերլուծության կարիք ունի եւ շատ խորքային հասկանալու։ Ես իդեպ հիմա, քանի որ ես նախկինում եմ, միշտ էլ, երբեք էլ, միշտ անգամ հեղափոխությունից հետո վերապահումով եմ մտածել այս իշխանություններին, ուրեմն սա խոսում այն մասին, որ արցնային է, որ ուրեմն, բայց ես այն ժամանակ, իմ ընկերները լավ գիտեն, ունեի ընտրություն սերմանել այդ կասկածը դեռ հեղափոխությունից հետո, այսինքն կասկածները, որ ես ունեմ, թե այդուամենայնիվ ես ուրեմն սատարեմ ժողովրդավարություն, հա, որովհետև այդուամենայնիվ ինձ համար մի բան էր պարզ, որ Հայաստանը այն ժամանակ հայտնվել էր մի հանգրվանում, որ ստիպված է գնալու ժողովրդավարության ճանապարհով, որովհետև արդեն այդ ժամանակ հայտնի էր ինձ համար, դեռ մինչև այդ էր հայտնի էր, որ Հայաստանը ապագա չունի, որ ԵԱՏՄ-ը մտնելուց հետո ինձ համար ակնհայտ էր, որ Հայաստանը վերածվելու է գուբերնիայի։ Սկզբնական շրջանում մեզ թվում էր, թե դա լինելու է միութենական պետություն, իսկ 44 որը ըստեղության գուբերնիային հավասար մի բան է, մի փոքր ավելի արտոնություններով, ոնց որ հաշվի առնելով, օրինակ ԵԱՏՄ-ին, որը ենթադրենք հարցերը լուծվում են ին մի քանի պետություններ, օրինակ ենթադրենք, չգիտեմ, Ղազախստանն էլ ընդ էլ ինչ որ հարցեր կարող է առաջադրել, Հայաստանը ինչ որ տեղ արդից օգտվում է, որ մյուսներն էլ են հարցեր առաջադրում եւ այլն, հա, այս առումով, եւ Բելարուսը, գիտեք, շատ է ձգձգում այդ միութենական պետության process-ը, չի ուզում ամբողջությամբ հրաժարվի անկախությունից, եւ այս արանքում կարող է ինչ որ մի փոքրիկ անկախություն պահպանենք, բայց այն, որ իշխանությունները նշանակվել են Ռուսաստանի Դաբրոյից, բոլոր նախարարությունները նշանակվելու են Ռուսաստանի Դաբրոյից, բոլոր կարևոր պաշտոնները, ուրեմն Հայաստանը չեր ունենալու արտաքին քաղաքականություն, եւ մենք ընդհանրապես չենք ունենալու սուվերենություն, եւ դա մի օր ուշ թե շուտ բերելու էր ընդհանրապես գուբերնիայի,
Դա միանշանակի, որտեվ մենք ակնհայտորեն տեսնում ենք Պուտինի իրական նպատակները։ Եվ ըստ էության 22 թվականի, այսինքն այդ եթե այն ժամանակ անգամ մենք ԵԱՏՄ-ից հետո մտնենք Միութենական պետություն 22 թվականի փետրվարի 24-ին սկսված պատերազմից հետո 3 օրում Կիևը գրավելուց հետո պայմանական Հայաստանը վերածվել էր գուբերնիայի։ Սա բոլորին ակնհայտ է, Վրաստանից հետո արդեն կարծում բոլորին պարտարծա, որ այդ կանխատեսումը մեր ճիշտ էր։ Հիմա ի՞նչ է տեղի ունենում։ Հիմա հարցը հետևյալն է։ Ուրեմն Հայաստանի իշխանությունները այս ամենը ասելով անընդհատ ի՞նչ հարց են լուծում։ Ես ուզում հասկանամ, կա մարդ, մնացել է մարդ, որ դեռ մտածում է, որ հապ կլավ, նա չէ՞ որ այդ հարցումները անընդհատ ածկացնում են, չէ՞ որ օրինակ ես Հայաստանում չեմ ապրում, բայց անընդհատ խոսում եմ, ինձ անընդհատ վստահեցնում, որ չկա մարդ կամ շատ փոքր քանակությամբ, որ դեռ հույս ունի ինչ-որ հապկի վրա։ Բացարձակ մեծամասնությունը գիտակցում է, որ Ռուսաստանը դավաճանել է, և դա ակնհայտ դրվում է տարբեր հարցումներից։ Ես հիմա ալիքում եմ հարցումներ անում, շատ մարդիկ իրենց ալիքներում են հարցումներ անում, և պատկերը ընդ որում սա հազարավոր մարդկանց քվեարկություններ են, հա, միջազգային հանրապետական ինստիտուտն է, ուրեմն ամերիկյան հարցումներ անցկացրել, բայց գլխավոր հարցը հետևյալն է։ Իմաստը, երբ որ դու փորձում ասում ես, այ հապկից վտանգ կա, այ որ մենք դու զգանք մեզ կպատժեն, բայց շատ հանգիստ ազգային ժողովի ամբիոնից կանգնում ես եւ տրորում ես հապկը։ Ընդ որում շաբաթական մի քանի անգամ ով հասնի իրենց ԿՊ-ից եւ այլն, ուղակի տրորում են հապկը, տրորում են Ռուսաստանի վարկանիշը, ինչ ասես ասում են, հա, մոտավորապես, բայց հենց հարցը հասնում է գործողությունս, մենք չէ, գիտեք ինչ։ Հետևաբար այստեղ մենք ունենք կասկածներ, եւ ես հիմա մի փոքր, ես չեմ ուզում մի փոքր շտապեմ, բայց ուրեմն արդեն ինձ մոտ ձևավորվում է մի պատկերացում, եւ շատ խորը, որ Հայաստանի իշխանությունները պարզվում է վարում են ինքնուրույն խաղ։ Եվ եթե ես ասում եմ, համարյա puzzle-ի ամբողջական մասը հավաքել եմ, այնտեղ 1-2 կտոր եմ անում տեղադրեմ, որովհետև այս ամեն ինչը շատ ու հենց իմիջայլոց ես այդ կասկածները ունեի, բայց անընդհատ ոնց որ այդ ուղղությամբ չէի ցանկանում, այսպես շատ լուրջ, այսինքն մոտավորապես ասում եի, իրանց նպատակն է հարանքում մնալ, հա, հիմնական կետերը միշտ նշել եմ ես, եթե հետևել եք իմ ալիքին, իմ վերլուծություններին, գիտեք, շատ վաղուցվանից ես ասում եմ, իրանք չեն ուզում գնամ արևմուտք, որովհետև իրանք ունեն բիզնես էլիտա, որի հետ նախկին ընդվորում, նախկին ներկա բոլոր բիզնես էլիտաները միավորվել են մեկի, որոնք ունեն ընդհանուր շահ, և իրենց նպատակն է հետապնդել այդ բիզնես էլիտաների շահերը։ Եվ ըստ էության, երբ որ արդեն նայում ես, որ բանը բանից անցնում է, էլի անընդհատ են, որ էլ մեղադրեց, որ Արցախի ժողովրդին ուղարկում են Հայաստան հեղափոխություն, հատուկ էթնիկ զտում արեցին, եթե էլ 99 թվականի հոկտեմբերի 20-ի մի հատ, ես խնդրում եմ հարգելի ժիրայր, մի հատ նայեք, տեսեք վարչապետը, ես վերջին 2 տարում ես իհարկե գիտեմ, որ օբյեկտիվ է այդ բոլոր մեղադրանքները, այնպես չի, որ օբյեկտիվ չի, ամեն ինչը ճիշտ է այդ մեղադրանքները, որ ուղղվում է Ռուսաստանին, հա, բայց ամենամահացու ընդհուպ միջով հոկտեմբերի 27-ի ակնարկներով ինքը իր падգամավորները եւ այլն մեղադրում են Ռուսաստանին, բայց ահա հենց հարցը հասնում է գործողությունների ու սկսվում է այստեղ այլ խաղեր։ Հետևաբար, եթե մենք վերադառնում ենք այն տրամաբանությանը, որ սա իրանք չեն ուզում, այստեղ սկսվում է ամեն ինչ դառնալ բացատրելի աստիճանաբար։ Այսինքն, հասկանում եք, չէ՞ միտքը, որ իրանք չեն ուզում, ոչ թե չեն կարողանում, ոչ թե այդքան շատ Ռուսաստանից են վախում, մենք հասկանում ենք, չէ՞, բազմից ասել ենք, Ռուսաստանը այսօր ամ վիճակում չէ, երևի ամենախոցելի վիճակում է անկախ Ռուսաստանի պատմում, եկել երևի 90-ականների սկզբին այդ վիճակում եղավ, որ փլվեց սովետական միությունը։ Այսինքն, այստեղ կարող ենք խոսել նաև հանրային ճնշման ակտիվացման, մեծացման անհրաժեշտության մասին, որովհետև իշխանությունը այնուամենայնիվ չի կարող դուրս չտալ հանրության պահանջներին։ Օրինակ, ես մի քանի օրինակ բերեմ։ Դեռ 21 թվականի ամռանը մենք գնում էինք Արցախ նկարահանումների եւ Լաչինի միջանցքում ռուս խաղապաները արգելեցին մեր մուտքը Արցախ, որպեսզի ճանապարհը շարունակենք, հետո դիմակավորված խաղապաներ հարցակվեցին մեզ վրա եւ բացատրությունը այն էր, ես հիմա ցիտեմ, ասացին, եթե Երևանում լիներ իշխանություն, դուք կիմանայիք, թե ինչու չեք կարող գնալ օրինակ Ստեփանակերտ,
Դրանից հետո մեր մուտքը արգելեցին Մեղրիի տարածաշրջանի համայնքներում, որտեղ ռուսական ուղեկալներ են տեղադրված, ի դեպ, որի իրավական հիմքերի վերաբերյալ կասկածներ ունի նաև Հայաստանի ազգային ժողովը։ Դրանից հետո մենք տեղեկանում ենք ներքին հանդ ռուսական ուղեկալի տեղադրման մասին, որը չեն թողում Եվրամիության դիտորդները այնտեղ մտնեն։ Հետո մենք տեղեկություններ ենք ստանում, որ ռուսական ռազմաբազայի ներկայացուցիչները արդեն երկու հոգու են առևանգել և շարունակաբար Գյումրիում հաստատված ռուսներին ահաբեկում են։ Այսինքն, այս հետևություն ենք անում, մենք Հայաստանի ներսում գործ ունենք կոնկրետ օկուպացիոն ներկայության, օկուպացիոն զորքերի հետ, և հանրությունը այս իմաստով ինչ կարող է անել, որպեսզի իշխանությունը պարտադրի, որ գործողությունները լինեն ավելի առարկայական, որովհետև այդ օկուպացիոն ուժերը մի օր այդ զենքերով թեքվելու են դեպի հանրապետության հրապարակ։ Այո, այդ հարցը բարձրացնում ես, այդ հարցը բարձրացնում եք դուք։ Տեսեք, այս իշխանությունը ունի մի մեծ թերություն, գլխավոր պրոբլեմ, այսինքն ոչ թե թերություն, թերություններ շատ ունի, չէ, խոցելի տեղ, խոցելի տեղ ասենք։ Այս իշխանությունը կախված է ժողովրդից և ժողովրդավարությունից։ Ինչու՞։ Ոչ թե որ նրանք այդքան սիրում են ժողովրդավարությունը, ոչ, որտեղ նրանք ստիպված են, որովհետև իրանք եկան մի հանգրվանի, հասկանալ, որ Ռուսաստանը արդեն, լավ ասում իմ ընկերներից մեկը, որ ասում է, որ բանը, ուրեմն Արմեն Հովանեսյանը, եթե չեմ սխալվում, ասում է, կարտով կրվել են Հայաստանը, աղաթղթով, այսինքն կրվել են, այսինքն վաճառել են, կրվել են, ինչ են արել, պարտվել են, այսպես ասած, հա։ Իրականում այդպես է, իրանք հասկացան, որ այդպես է, իրանք մինչև վերջ, դուք նկատեք, ես ասում եմ, մենք ուրիշ բան ենք ուզում տեսնել, այն, որ այս իշխանությունը այսքան էլ գնացել է դեպի արևմուտք, դա իրավիճակի անելանելությունը, որտեղ մենք իրենց զգուշացնում ենք, այդ ձեր արանքում մնալը չի ստացվելու քթներից ստա դուրս գալու, և երկրորդը հասարակության ճնշումն է, այո, իրանց վարկանիշը ընկնում է, և դա չի կարող չազդել իրենց վրա, և դա չի կարող չազդել, և իրենք շատ վատ ճանապարհի վրա են հիմա։ Դուք տեսեք, մի հատ ուշադրություն դարձրեք իրենց քաղաքականությանը, մենք եթե մենք շարունակենք ծապ տալ ամեն իրանց արածի վրա, գնացին արևմուտքով, Բլինկենը եկավ, իրենք ինչ արեցին, ընդամենը մի քանի օր հետո միքը Ֆրանսիան հաջորդ դեր ուղարկեց պատվիրակություն, գիտեք 30 ընկերություններ, գործարարներ եւ այլն, հա, Շոլցը զանգեց, խոսաց, իսկ իրենք ինչ արեցին, Մհեր Գրիգորյանին արակ ասեց, Փաշինյանը Մյադրիանովը ստին ասա, որ մենք ԵԱՏՄ-ից չենք դուրս գալու։ Պարզա չէ։ Այսինքն, մեր նպատակը, իմ և ձեր նպատակը, օրինակ կան չէ Փաշինյանի այսպես հավատարիմ հետևորդներ, որ ինքը միշտ ճիշտ է եւ այլն եւ այլն, չհասկանալով ինչ է ժողովրդավարությունը, մեր և ձեր նպատակը, իրենք չեն հասկանում, որ մենք իրանց լավի համար ենք պայքարում, իրանց ապագայի համար ենք պայքարում, իրենք չեն հասկանում, որ Փաշինյանը իրականում հետապնդում է այդ 1-2% բիզնես էլիտայի շահերը, և իրենց վերջնական նպատակն է արևմուտքի դեմը փակել Հայաստանում, ոչ թե դիվերսիֆիկացնել, իրանք ուզում են, դուք նկատեք մի բան, մի հատ Փաշինյանի խոսույթները, որ նա է, օրինակ սկզբից իրանք անվտանգություն էին դիվերսիֆիկացնում, հետո Փաշինյանը սկսեց խոսալ, դե առանց տնտեսության անվտանգություն չի լինում։ Այսինքն, երբ որ իրենից սկսեցին պահանջել, ասին, տղա ջան, այս դու քանի եղբայր եք, այդպես ասում շուստրի, այդպես չի լինում, եթե դուք մեզանից ուզում եք անվտանգություն, ուրեմն անվտանգության համար մեկ բաղադրիչը դա տնտեսությունն է, և այս հանդիպումը հենց իրա համար կազմակերպվել է, նրա համար, որ իրան տանեն ու բացատրեն, որ դու պետք անես սա, մենք այս ոլորտներն ենք ուզում, որպեսզի մենք կարողանանք քո անվտանգությունը ապահովենք, դու պետք է թողնես մեզ ներս, դուռը բացի, տղա ջան, դուռը բացի, իսկ իրենք դուռը փակ են պահում, ամեն ինչ անում են, ինչու, որտեվ գրզոին դա ձեռը դու չի, որտեվ լվի քսամոին դա ձեռը դու չի, հասկանում եք, հիմա իրանց այդպես ասում գլխավոր կուրատորը գրզոնա, չէ, որտեվ ինքնա իշխանության մեջ եւ այլն, հատկապես որ գիտեք այնտեղ շատ խնամի բարեկամական կապեր կա եւ այլ եւ այլ, եթե մենք չստիպենք այս իշխանությանը աշխատել, սրա վերջը ողբերգական է լինելու։ Իրենք հենց հիմա, երբ որ ես շատերը խապվեցին, ես ասեցի ծապ տալ ապրի հենց հանդիպումը, ես հասկացա, որ իրենք իջեցրել են նշաձողը, իրենք վերջին պահին ամեն ինչ արեցին, նշաձողը իջեցրին, քանի օր է անցել, տեսեք, մինչև այդ հանդիպումը խոսվում էր պատուհանի մասին, հենց իրենք են խոսում Եվրամիության անդամակցության, իսկ այդ հանդիպումից հետո քանի անգամ եք լսել Եվրամիության անդամակցության մասին բարձան խոսակցությունները, վերջացան, որովհետև այդ փաստաթղթի մեջ պարզ գրած էր, դուք ուզում եք ավելին, սկսեք ՍԵՊԱ-ն իրականացնել, գոնե ՍԵՊԱ-ն իրականացրեք, իսկ ինչ ասեց Փաշինյանը,
Փաշինյանը ազգային ժողովականից ասես մեր վրա հույս չդնեք, մենք դպրոց չենք կարող կառուցել։ Հասկանում եք։ Իրենք պետք է մի բան հասկանան, այսինքն մենք եթե ուզում ենք մեր պատկերացված Փաշինյանին տեսնել, որ ինքը արև մտա մետեղ իզախորեն ռուսների ճնշման տակ եւ այլ եւ այլ, ոչ, իրենք մեկա տարբերակ չունեն, իրենք ուրիշ բան են ուզում անել։ Մենք պետք է թույլ չտանք, որ իրենք այդ ուրիշ բան անեն։ Մենք պետք է իրեն ասենք, տղա ջան, եղբայր, ուրեմն լսի, քո օրերը հաշված են, եթե դու սենց շարունակես, մենք քեզ չենք գովալու, քեզ ծապ չենք տալու, մենք քեզանից պահանջելու ենք։ Գլխա, ուրեմն համար մեկ հարցը, համար մեկ ինդիկատորը արևմտյան ներդրումները։ Եթե նա թողում է արևմտյան ներդրումներ, ուրեմն նա վերջապես հասկացել է, որ չի կարող արանքում մնալ։ Եթե նա չի թողնում, եւ այստեղ իհարկե չափից էլ է կախված, որակից էլ, հա, օրինակ ամերիկյան ատոմակայանը, դա ինքան կարևոր ինդիկատորը, տեսեք տանում, վերում խաղացնումը։ Դու ինչքան երկար խաղացնում ես, այնքան երկար դու հնարավորություն ես տալիս ռուսներին հակակայլեր ձեռնարկելու։ Եվ մի բան է, մի լավ խոսք ասում եմ, եթե մի բան ուզում ես, ուրեմն ինձ միշտ լուսաոքիաները ասել այդ մասին ասում, երբ որ ես ինչ որ մի բանի մի թեմայի վրա ծանրանում էի, կարևոր որոշումներ պետք է կայացնի, ասում եմ, եթե ուզում ես այդ բանը չանես, արի շատ քննարկենք, արի խոսա, դուս կգա մեջից, ոչ մանը չես անի, իսկ եթե ուզում ես անես, ուղղակի պիտի անես։ Այսքան բան, եւ էս իմաստնությունը, հասկանում ես, էս իմաստնությունը, ուզում ես անես, պիտի անես։ Հետո մի բան եմ ասում, շատ էս ոչի մեջ։ Հիմա տես, օրենքը սահմանապահների հետ կապված է, այդ փաստաթուղթը։ Փաստը պարզես, որ վավերացված չի գերագույն խորհրդի կողմից։ Ահա։ Հիմա ինչ ես կարծում, օրինակ, ավելի հեշտ էր ասել, մենք էլ կարիք չունենք ձեր սահմանապահ ծառայության, ոչ մեղրի, որովհետեղ կներեք, էլի օրենքը ընդհանուր է, այդ օրենքը վավերացված չի։ Լքեք հնտրում մեր սահմանները, հատկապես որ մենք գիտենք իրենք ինչի համար են այդ սահմաններին կանգնած, բայց իրենք ասեցին մենակ օթանավակայանը։ Դուք հասկանում եք, որ իրենք շարունակում են առևտուր անել։ Առանցքում, եթե ուզում եք պատճառները գտնեք, նայեք մի շատ վտանգավոր տերմին, որ իրենք կիրառում են. ռեգիոնալիզացիա, վտանգավորագույն։ Եվ սա ոչ թե Հայաստանի Հանրապետության շահերից է բխում, ոչ, ընդ որում սա չլինող բան է, իրանք էլ չեն հասկանում, որ սա Հայաստանի կործանման տերմին է, իրանք դա չեն հասկանում, բայց քանի որ բիզնես էլիտան ու գրզոն են դա պահանջում, իսկ գրզոն փոխանցումը բիզնես էլիտայի պատվերը, հա, իրենք սա շարունակում են, որտեղ դա լևոնախտն է, դա լևոնախտն է, որի ես կոչում եմ, հասկանում եք, իրենք ասում են, ռեգիոնալիզացիան բխում է 1%-2% օլիգարխիայի շահերից, մնացած որը մեկի շահից դա չի բխում։ Հենց այդ դուք կարծում եք, եթե ուզենակ պատճառները տեսնեք, իրենք իմիջալից խոսքերի մեջ ամեն ինչ են ասում են։ Ուղղակի լսելա պետք է շատ իր իրանց, հա։ Եվ մի բան էլ, մենք թվում է, թե ուրեմն հասարակ բան ասեմ ձեզ, Վրաստանը չեր մասնակցում, չէ՞, 3+3-ին, միանգամից հրաժարվեց, չէ՞։ Մենք շատ լավ առիթ ունենք չմիանալու այդ 3+3-ին, ասելով, դե գիտեք ինչ, չկա 3+3, երբ որ բոլորը Վրաստանն էլ կհամաձայնվի, մենք էլ կմիանանք, էլի եւ այլն։ Իսկ իրենք սիրով գնացին միացան։ Իսկ 3+3-ը դա հստակ ընդգծված հակարևմտյան ֆորմատը։ Հետևաբար, եթե ինչ-որ մեկը իսկ իշխանություններից սպասում են, ու թե նստենք սպասենք, որ իրենք մի բան անելու են, ոչ, իրենց վարկանիշը պիտի պարկի մինուս, եթե իրենք այսպես շարունակեն, որտեղ իրենք ուրիշ եւ վտանգավոր խաղեր են տալիս։ Սա է հարցը։ Եվ դուք լրագրողներ, ու մենք ինչ-որ բանը չենք ասում, հա, Պորինին։ Մենք ընդամենը ասում ենք, ասել ես դիվերսիֆիկացիա, դե քեզ տեսնենք։ Ուր է արդյունքը։ Մեկ էլ վերջին պահին գնում է Եվրոպային կանգնում, ասում է, մենք պատրաստ ենք մոտենալ այնքան, ինչքան Եվրոպան մոտ կհամարի։ Միանգամից Եվրոպան ասեց ձեր համար փոքր պատուանեք, ասեց շուտ դիմեք Եվրամիության ընդհանրության տեխնացու։ Եվ ինչ տեղի ունեցավ, արգելի ժիրայր, միանգամից ինչ ասեցին, ասեցին, հələ մի րոպե սպասեք, մի հատ հասարակության հետ քննարկեք, հələ մի հատ հանրակրվեի հարց անգամ կարողա դնենք, հələ մի հատ տեսնենք ինչ է տեղի ունենում, վերջացավ։ Սա են իրենք, իրականում սա են իրենց, սա է իրենց դեմքը, իրենք չեն ուզում արևմուտք։ Պարոն Չիբուկչյան, սահմանապաններով մի դիտարկում, ես անձամբ գիտեմ դեպք, որ հայ սահմանապանները հրաժարվել են, դուրս են եկել ծառայությունից, որովհետև իրենց բարերով ասած ռուսները հակաօրինական գործողություններ են իրականացնում Հայաստանի սահմաններին, ես հիմա չեմ կարող այդ մարդկանց անունը հրապարակել, իրենցից թույլտվությունը չունեմ։ Տեսեք, նույն օրինակ ապրիլի 5-ի կամ հետագա հնարավոր դեպի այդ եվրաճանապարհի, հա, քաղաքական կապիտալիզացիան, մենք էստեղ չեն կարող անել ռուսական դրոշներով խորհրդարան եկած ուժերի միջոցով,
Եվ չեն կարող իրականացնել այսպես վախվորած և ռուսական ինտեգրացիոն ինչ-որ կառույցներից երկու քայլ առաջ, երեք քայլ ետ տրամաբանությամբ։ Դրա համար եմ ասում, այստեղ քաղաքացիական հասարակության ու առհասարակ հանրության ճնշումը շատ կարևոր է։ Եվ հանրությունը պիտի ստիպի իշխանությանը ի վերջո, որպեսզի գնա, որովհետև մենք չենք խոսում անձերի մասին, հա, առհասարակ անձերը մեզ հետաքրքիր էլ չեն, ու մանավանդ այս տնտեսական էլիտաներով մենք ոչ մի տեղ չենք հասնելու։ Հանրությունը պետք է հասկանա, որ սա իր ապագայի և Հայաստանի Հանրապետության լինելիության, որակով լինելիության հարցի մասին է։ Իհարկե։ Առաջին մի բան, տես, ինձ թվում է ակնհայտ է, չէ՞, որ իրանց մոտ կոռուպցիան ծաղկում զարգանում է։ Մենք քաղաքապետարանից այնքան լուր եմ ստանում, էլ չեմ ասում թաղապետար, թաղապետարանից, այդ նույն խնամի ծանոթ բարեկամության, ամեն ինչ կա, ամեն ինչ կա, ավելի կատարելագործված, ես ասեմ։ Միակ առավելությունը դա խոսքի ազատությունն է, միակ զենքը, որ մենք այսօր ունենք, դա խոսքի ազատությունն է, որ իրանք ստիպված են տվել։ Եվ հիմա այդ խոսքի ազատությունը մենք պետք է օգտագործենք, որպեսզի հասարակությանը կրթենք։ Տեսեք, օրինակ մեդիան, մեդիադաշտում ինչ է կատարվում։ Այդ մեդիադաշտի մեծ մասը անկախ չի այս կամ այն ազդեցության տակ, անկախ ենք ընդդրենք մենք մեր աշխատանքով, չգիտեմ, դուք ձեր աշխատանքով, ձեր հայացքներով եւ այլ։ Այդ մեր աշխատանքն է։ Եվ բարեբախտաբար այսօր YouTube-ը թույլ է տալիս այդ հարթության մեջ աշխատել, բացատրել, հիմնավորել, ցույց տալ որտեղ է խնդիրը։ Գիտես ինչն է հետաքրքիր, երբ որ նայում ես օրինակա, ուրեմն մեդիադաշտին, ինչ է իրանց ամբողջ նարատիվը, իսկ ինչ է մեզ արևմուտքը առաջարկում, դու գիտես սա պատահական է, ոչ, գիտես ինչու է սա արվում, որպիսի մենք չբարձրացնենք հարկ, իսկ ինչ ենք մենք անում արևմուտքի համար, իսկ արևմուտքը ինչ է մեզանից պահանջում, ուշադրություն դարձրու սա հատուկ քաղաքականությունը, սկսես Քլս TV-ներից, վերջացրեց հանրային վերլուծական գոմ։ Ես պատահական չեմ ասում, ես շատ կիրթ մարդ եմ, բայց գալիս է մի պահ, որ դու արդեն տեսնում ես, որ քեզ հիմարի տեղ են դնում։ Եվ որ տեսնում ես, որ հասարակությանն են հիմարի տեղ դնում։ Դուք, ես կարծում եմ, դուք էլ պատահականություններին չեք հավատում, ճիշտ է։ Այսինքն այսքան պատահականություն չի կարող ճիշտ է լինել։ Այսինքն սա նարատիվ է իջեցրած վերևից, վերևից։ Լևոնախտն է այսօր մեդիայի գլխին կանգնած, որ կարևոր իրանց ազդեցության տակ կամ այնքան էլ չէ, ասենք, հա, մի իրանց, այսպես ասեմ, նշանակված անդիմադիր, հա, որը որ նախկինների ձեռքում չէ, օրինակ, Լևոնն էլ անարք, ասես, որը որ Քոչարյանի ու Սերժի ձեռքում չէ, այս դա ասեմ, այնպես չի, որ իրանք իրար հետ ուրեմն շատ անջատ են էլի, այնպես չի, որ իրանք իրար հետ կապ չունեն, բան Լևոնը Քոչարյանի, Քոչարյանը Սերժի, Սերժը Լևոնի հետ հատկապես, այնպես չի, որ իրանք կապ չունեն, ես միշտ եմ դա ասել, իրանք շատ սերտ կապեր ունեն, մի քիչ Քոչարյանից են այսպես դիստանցիա պահում, այնպես չի, որ չունեն կապեր, բայց այն էլ դիստանցիա, ինչու, որտեղ իրանք գիտեն, որ Պուտինի մարդը Քոչարյանն է, Քոչարյանը իրեն, Պուտինը ավելի շատ Քոչարյանն է վստահում, քան իրանց, դրա համար վախում են, մի քիչ Քոչարյանին դիստանցիայի վրա են պահում, տեղը տվել են, այսքան ազգային ժողում օգտագործում են Քոչարյանին, որպեսզի իրենք մնան, այսպես ասեմ, բարձունքի վրա, ամեն ինչ չես կարող պարզ ասել, որտեղ երբ որ ամեն ինչ պարզ ասում ես, իսկ ոչ մեկ, գիտես, մենք ես միշտ իմ մտքով այդ հանդիպումը պահում եմ, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը, ուրեմն այդ ամենայն հայոց տերտերի հետ հանդիպում կազմակերպեցին, հատուկ եմ ասում տերտեր էլի, նա չի կարող վեհապար լինել, ուրեմն երբ որ հանդիպեցին Սերժը Քոչարյանը, ուրեմն տերտերը և Լևոնը, դուք այդ հանդիպման տակ շատ բան կա, շատ բան կա, և այդ հանդիպման տակ անգամ կոնսենսուս կա, և այդ հանդիպման գուցե ազդեցությունն է, որ մենք դրա տակից այսօր չենք կարողանում դուրս գալ, դες ինչ եմ ասում, հասկանում եք, այսինքն ինչ որ պայմանավորվածություն, և այսօր նայեք, ոչ մի բան չի փոխվի, սև գագոն, ինչ էին ասում, չորնի, բայց հայերեն ասենք, սև գագոն այսօր մուննաթ է գալիս էլի, բազմաթիվ տեղեկություններ ունեմ, ոնց են նախկինները իրանց զավակները, ուրեմն այն որ այն ամենաայլանդակ ձևի որ վարվել են լրագրողների ժողովրդի հետ, այսօր շինարարություններ ունեն, շենքեր ունեն, բիզնեսներ ունեն, գնում են հովանավորում են ներկաներից ոմանց, հասկանում եք, այսինքն էշիտեղ չի կարելի դնել, այս ամենի համար պատասխան պետք է տրվի, որտեղ իրենք արդեն խաղում են մեր պետության գոյության հետ, այսինքն ուշադրություն դարձրեք դուք իրադարձություններին, ինչ են անում իրանք քայլ առ քայլ։ Անջի Բուխչյան, ապրիլի 5-ից հետո հիմա Մամուլում,
մասնապես հայկական մամուլում, ռուսականում էլ, ակտիվ շրջանառում են, որ արևմտյան կողմը Փաշինյանից պահանջել է կառավարությունում ձերբազատվել ռուսական շահերը սպասարկող պաշտոնյաներից։ Ըստ ձեզ, այդ ո՞ր պաշտոնյաների մասին է խոսքը։ Դե ակնհայտ է, ակնհայտ է։ Դե տեսեք, օրինակ, ասենք հենց իրենց ԿՊ թիմում, հենց իրենց ԿՊ թիմում падգամավորներ, որոնց մասին տարբեր ժամանակներ ադրվում։ Հիմա այնակ վերջինը ասեմ։ Ասենք ակնհայտ մի երևույթ կա, ինքը ամենայն ներքևում շատ երևացող, ասենք բանլից, հա, ասենք օրինակ մի հատ հովի կաղազարան կա, նախկին դաշնակցական, որը պարբերաբար սկանդալային պատմությունների մեջ է անգնում։ Մարդը կանգնում ասում է, վարչապետը պետք է գնա Ռուսաստանի ինաուգուրացիայի, կամ ինքը տգետ է, չի հասկանում այդ ռիսկերը, որոշն այն չի արվում դա։ Ես տգետ իրեն կոմպլիմենտ եմ անում, որովհետև տգետը իրեն կոմպլիմենտ է։ Ես չեմ ասում, դուք մի հատ նայեք, ուրեմն պաշտպանության հանձնաժողովի նախագահին, որը իրեն դրել է իր երազած տղայի տեղը, իր օգնականին է սարքել, չգիտեմ, քարտուղարուհի, ես օրինակ իր օգնականի տեղը լինեմ, կնեղվեմ այն վերաբերմունքից իր խոսալու ձևից։ Ինքը ասում է իր չափն ու սահմանը կորցրել է։ Վազում առաջինը մտնում ասում է, ռուսները զենք են տվել, թե դու ով ես, որ դու ես ասում դա ինչ իրավունք ունես։ Պապիկյանը մինչև այսօր դա չի ասել։ Իրան թվում է, թե մի երկու, ինչ, ոչ 40 օրից է բան հայտնի, ինչ են պարզել, ոչ 44 օրից է բան հայտնի, անենց էլ խորհրդավոր միշտ խոսում է, թե ուզում ես ասես, որ ով ես դու, կարող աստծուց հետո դու ես, մենք չգիտենք։ Բայց Կոպիրկին ասեց, որ ինքը շատ լուրջ թեմք, շատ լուրջ է ասեց, չեմ իմացի դի, բայց այնպես գոված, որ Կոպիրկինի սարտի պատգամավորն է, իրեն գոված, հա, որովհետև ինքը ակնհայտորեն տակից ռուսական նարատիվներ անցկացնում, ակնհայտորեն։ Հիմա էլ խառնվել է, թե առաջ անգնում է, որ ասում է իր գործը չի, բայց սկսում է դելիդացիայից, դեմարկացիայից խոսը։ Անգամ Մհեր Գրիգորյանը հասկանալով, որ իր վրա խաչա էսա քաշվելու, որովհետև ինքը արդեն վառվել է, որովհետև այդ պլանը հլա պետք է հասկանալ այդ ումն է այդ 4 գյուղի պլանը։ Եվ ես վստահեցնում ձեզ, դա Ալիևի պլանը չի։ Իսկ որ պարզվի ում պլանն է, կարող է բոլորը սարսափենք, թե ինչի է դա արվում։ Ում պլանն է։ Բայց դուք տեսեք ինչ։ Դե ուզում ասեմ, շուտով ես խոսեմ այդ մասին, եւ մի քանի, որ ասեմ, puzzle կամ մի քանի բան էլ տեղը դնենք ու կպարզվի ում պլանն է։ Ալիևը ոչ իրանից պահանջել էր սահմանադրություն, ոչ իրանից պահանջել էր 4 գյուղ։ Բայց տեսեք ինչպես դասավորվեց։ Հասարակության ճնշման տակ իրանք, իրանք, դուք տեսաք հասարակությունը ձեր, մեր բոլորի շնորհիվ ինչպես հետ կանգնեց սահմանադրության հարցից։ Բայց դուք տեսեք իրանք ուր էին տանում, ու ինչի էին տանում դա։ Սամարության հարցը ջրվեց, մեկ էլ բացվեց 4 գյուղի հարց։ Ինչի հարց է առաջանում։ Ոչ մի Ալիև չէր կարա իրենից օֆիցիալ դա պահանջել, թե միջազգային հանրությունը կասեր, որ մատով թափ կտա։ Միջազգային հանրությունը հիմա էլ մատով թափ տվեց Ալիևի վրա, ասես դու չես կարող սպառնալ իվ, տեսակ, բոլորը տեսակ։ Բայց իրենք ասում են, մենք չենք կարող միջազգային հանրությունը մեզ չի պաշտպանի։ Միջազգային հանրությունը ստի վրա բռնացրեց։ Հիմա ասենք ինչ ասեմ ձեզ, փող վարչապետը երկուսի վրա, դե Մհեր Գրիգորյանը բաց է, Տիգրան Խաչատրյանը բազմաթիվ տեղեկություններ ստան, ցավոք սրտի դեռ թղթային կամ ինչ-որ բան ապացույց չունեմ, բայց նույն Տիգրան Խաչատրյանը իր ավորտու մասին տարբեր բաներ են խոսում, որ իրենք էլ ռուսական թևի, ռուսական ծիվի տակ կախված մարդիկ են տարիներ շարունակ։ Չգիտեմ, պետք է հլա հասկանալ ֆինանսների նախարարը, այս վերջերս ֆինանսների նախարարը ռիսկային էր համարում ԵԱՏՄ-ից դուրս գալը։ Այն դեպքում, որ ինքը կառավարության ենթակա պաշտոնյա, իրան, ասենք, ինքը իր համար ավելի ռիսկային է հիմա նման բաներ ասելը։ Ինքը տարբերը պետք է սուսուպուս կատարի հրամանը։ Հասկանում եք, այսինքն ինքը իրավունք չունի այդպիսի պանդումներ անի, այսինքն ինքը գնահատել է իսկ Հայաստանի մնալը հապկում, որքանով ռիսկային է ավելի շատ։ Իսկ այստեղ հարցեր կան։ Իսկ ես այդ ֆինանսների մախարարի մասին վատ կարծիք չունեի։ Հետո պետք է հասկանալով ԱԱՑ ղեկավարը, ինչով է զբաղված, որ հիմա ռուսները այդպես մարտիկ են բռնում, իսկ ինքը աչքա փակում։ Հիմա եկեք ես գնա կատաստրը, կներեք պեկը, մնացածը, որ այդ ամբողջ այդ սխեմաները, որ գործում է, գիտեք, որ տանում են Ռուսաստանի զուգահեռ էքսպորտը եւ այլն, գիտեք ինչքան մարդ կա, լիքն են, լիքն են, ու կապված հենց այն էլիտայի հետ, որի մասին մենք քիչ առաջ խոսում ենք։ Հիմա այս իրավիճակում մենք Փաշինյանին ներկայացնում են մի կերպար, որը մաքարում է այդ Ռուսաստանը, իրան սպառնում է, ինքը մի կերպ սպառնած այդքան վախեցող մարդը այսքան բան Ռուսաստանի մասին չէր ասի, ամեն ամբիոն օգտագործում է Ռուսաստանի վրա։ Գիտեք, հետաքրքրականը, ու իսկականից են, որ ասում է, հայհոյելու պես մի բան անդ։
Երջանիկ պատահականությամբ Մհեր Գրիգորյանը համակարգում է ԵԱՏՄ ուղղությունը, համակարգում է Եվրոպական ուղղությունը, եւ նաեւ ես գիտեմ, որ գործադիրում ստեղծված է հատուկ հանձնաժողով, որը գլխավորում է Մհեր Գրիգորյանը, որպեսզի կոնկրետ առարկայական նախագծեր եւ հաշվարկներ ներկայացնեն Հայաստանի տնտեսական դիվերսիֆիկացիայի մասով, եւ մինչ այսօր նաեւ տեղեկություն ունեմ, որ այնտեղ զրո աշխատանք է արված, դրա համար հանրային որևէ հաշվետվողականություն չկա։ Միանշանակ Մհեր Գրիգորյանը ի սկզբանե նշանակվել է ՍԵՊԱՆ, որպեսզի ՍԵՊԱՆ չիրականացվի, դրա համար վարչապետասպա դպրոց չենք կարող կառուցենք, որտեղ որ դրա համար Մհեր Գրիգորյանը այնտեղ նստած է, որ 2.6 միլիարդը հանկարծ շուտ տեղ չհասնի։ Այդ 2.6 միլիարդը չի ասես, 270 միլիոնը վրացում են 4 տարվա մեջ, իրանք պատահական չեն ասում, իրանք հույսել չունեն, որ 4 տարվա մեջ դա տեղ կհասնի, որտեղ այնտեղ նստած է Մհեր Գրիգորյանը։ Եվ քանի Մհեր Գրիգորյան, ես ասել եմ, քանի Փաշինյանը պահում է Մհեր Գրիգորյանին, դու պայմանական Մհեր Գրիգորյաններին ասեմ, մոռացեք, որ իրենք որևէ քայլ կանեն։ Ասում եմ, սա արդեն հուշում է, որ Փաշինյանեն ոչ թե ուղակի իրավիճակի զոհ են, կամ ուղակի ուզում են արանքում մնալ, ուղակի ուզում են, այլ այլևս վտանգավոր բաներ են անում արանքում մնալու համար, սեփական նախաձեռնություններ են դրսևորում արանքում մնալու համար, որոնք ուղիղ վնասում է Հայաստանի պետական շահերին։ Այսինքն կարող է պարզվի այն վտանգավոր քայլերը, որ իրենք արել են, այսինքն ես վստահ եմ, որ իրենք ուզենային 3+3-ի չեն մասնակցի, որը ուղղակի Հայաստանի սուվերենությունը ուղղակի վտանգի տակ է դնում, բայց իրենք գնացին եւ մասնակցեցին, ոչ թե որ իրենք ստիպված են, ինչպես վստահեցնում եմ, այլ որովհետև իրենք են դա ուզել։ Այ հիմա ինչու են դա ուզել, եկեք միասին պարզենք, եկեք մտնենք, ես արդեն բանալի բաները ամբողջը տվեցի, եթե մենք ձեն չանենք հիմա, ուրեմն իմացեք, մենք հայտնվելու ենք սարսափելի վիճակում, սարսափելի։ Այս ապրիլի 5-ը իրանք ընդամենը իրանք մեռած ռեյտինգը վերակենդանացնելու PR ակցիային փորձում օգտագործել։ Ինչը ես, դուք, ոչ մեկ պետքա թույլ չտան դա, բոլոր մտածող մարդիկ։ Ոչ մեկ չպետք է ծափահարի, պետք ասի, ապրես եկար այդ լավաշովդ, դե հիմա հերթով տեսնենք, որը որ ժամկետներում ես իրականացնում։ Մի բան ասեմ, էլի, հարգելի ջիրայր, սա ամենը կարևոր բանն է, էլի։ Ինչ ռեսուրս է պետք Հայաստանին ծախսել, ինչքան ջանք է պետք գործադրել, որպեսի օրինակ ինչքան մեծ, ինչքան շինարար է պետք ենթադրենք կամ ընկերություն, որպեսի Հայաստանը հիմա գոնե նախնական որոշում ընդունի, հաստատի, որ մենք ընտրում ենք ատոմականի ամերիկյան տարբերակը, ի՞նչ է պետք դրա համար։ Մեծ փող, ամերիկացիները ամեն ինչ անում են, մեծ փողը, օրինակ նույն 2 միլիարդ 600 միլիոն եվրոն, հա, կա, եւ իշխանության ներկայացուցիչներն են ասում, որ այդ գումարը կարողանալու են սպառել 1-1.5 միլիարդը։ Այսինքն, այստեղ ոչ թե գումարի հարցն է, ցանկության, կամքի եւ կարողությունների, վերջ։ Այո։ Այո, եւ գլխա ասում, կարողությունն էլ պետք չի, կարողությունը իրանք վերում են, հարգելի ջիրայր։ Օրինակ Արամ Սարգսյանը, չէ՞, Հանրապետության կուսակցի, ես հիշում եմ, ինքը մի 3 տարի որտեղ գնում էր, ասում էր, բրիտանացիները առաջարկում են ջրամբարներ կառուցեն 6 միլիարդ դոլարի ծրագիր, եւ ասում էր 6 միլիարդ դոլարի, չթողեցին։ Սա թողու չեն թողում, ոչ թե որ Ռուսաստանը կջահա, Ռուսաստանը կջահանա, բայց եթե իրանք վախենում են Ռուսաստանի ջահանալուց, իրանք Պուտինին չեն մեղադրի աշխարհի հանցագործությունների մեջ իրանց նկատմամբ։ Հասկանում եք, ի՞նչ եմ ասում։ Իսկ տրամաբանական չի էս, ինչ որ իրենք անում են, շեղել, եւ մի բան է ձեզ ուշադրություն դարձնում, ուշադրություն դարձրեք այս կապը, անընդհատ Հայաստանի իր պատմությունից կտրելու ցանկությունը, այս քաղաքականությունը դուք նայեք ինչա տեղի ունենում, ես ձեզ բոլոր բանալի բաները տվեցի, իրանք ոչ միայն անկեղծ չեն, իրանք շատ վտանգավոր տեղ են մտնում, ես իրենց բազմիցս զգուշացրել եմ, չի անցնելու տղեք, դուք այդքան խելացի չեք, դուք գավառամիտ եք, ձեր Լևոնախտն էլ ցածր սորտի, ցածր կլասի բանա, գաղափարախոսությունա, թշնամական, որը շատ հեշտ բացահայտվելու է, ձեր, ասենք, չգիտեմ, այն մեկը կար, ասենք, ընդհանրապես Հայաստանում, չէ, ջրի շախմատիստներ, բան, մեր քաղաքական դաշտը այդ մակարդակն ա ունեցել, այսա մենք չկայացած միջակայությունները իրանց դրել են Մաքիավելիների տեղ, հասկանում ես, գավառամիտներին թվում է իրանք բան են, չգիտեմ, Բրեզինսկիները։ Պարզ օրինակ ու պարզ հարց եմ տալի, բրիտանացիները շարունակում են հետաքրքրված մնալ մեր ջրային ռեսուրսներով, ընդ որում Արամ Սարգսյանը ասես 6 միլիարդ դոլարներ են իրանք ներդրում, ասում են, եթե դուք ուզում եք
մասնակցեք այս պրոյեկտին, դուք կարող եք փայ մտնել ինչքան ուզում եք, ձեր shareholder դառնալ, ասենք, չգիտեմ, ինչքան ուզում եք ձեր կապիտալով մտեք, մտեք մեր հետ, մենակ անենք այս պրոյեկտը, հա։ Ու գիտեք ինչքան մեծ անվտանգային համակարգ դա մեզ համար կապող, ինչքան մեծ դիվերսիֆիկացիա, որտեղ միանգամից 6 միլիարդ դոլարի ներդրումա, իրենք միտումնա որ դա չեն թողում, միտումնա որ ամերիկյան պրոյեկտը դա միլիարդներա որ գալույա, իրենք միտումնա որ դա չեն թողում, ոչ թե այդ կարողությունը նրանք բերելու են իրանց հետ, տեխնոլոգիաներն ու կարողությունները իրանք բերելու են, բայց սրանք հատուկ չեն թողում դա եւ ձգելու են, չթողելու են այնքան, քանի դեռ ասենք կարողանալու են։ Այ մեր խնդիրն է իրանց դեմը դնել, ասել դուք բացվել եք, դուք վառվել եք, տղեր, եթե ընդհանրապես ուզում եք մենք ձեզ պատմության աղբանոցը ճանապարհենք 26 թվականին, ուրեմն ասեն շարունակեք, չի անցնելու էլ, իրանց թվում էր թե մեր մի մեզ արևմտա մետների սիփր, հա, ասենց կոչված, մենք բազմից ասենք մենք հայամետ ենք, տղեր, մենք հայամետ ենք, եթե ինձ այսօր համոզեր Ռուսաստանը, որ ինքն է մեր շահերը պաշտպանելու, ես ուրեմն առավոտից իրգուն կասեի, որ մեր ուղությունը Ռուսաստանն է։ Հնականաբար։ Եվ հասկանում եք, դեռ եղածի մասով ջեկերից մեկը, եթե չեմ սխալվում, դա Հրազդանը, որ հայ-ռուսական համատեղ նախագիծ է, որ պետք է Հայաստան էլեկտրաէներգիա արտահանի, որը երբեք չի աշխատել, երբեք չի արտահանվել ոչինչ, այդ չաշխատող ջեկի համար Հայաստանի կառավարությունը մեր հարկատուների հաշվին ամեն տարի 33 միլիոն դոլար ավճարում հայ-ռուս գազարտին, որպեսզի դա ուղակի այդպես մնա, այդ գումարը բաշխում են մեր ամսական վճարվող էլեկտրաէներգիայի կոմունալների մեջ եւ մենք վճարում հենց այնպես ուղակի։ Լավ, ավելի վատ բան ասեմ, ես ունեմ կասկածել, որ այնտեղ կրիպտո են մայնինգ անում։ Կարող են, իհարկե։ Չէ, ես պատահական չեմ ասում դա։ Ու այդ ամենի համար վճարում եք դուք, այդտեղ։ Այո։ Եվ մենք խոսում ենք այս համատեքստում։ Այո, իրենք ամեն ինչը լավ գիտեն, իրենք RJD-ին է կարող են ձեռներից վերցնել, որ հիմա սանկցիաների տակ է, փակեցին, կոծկեցին ամեն ինչ։ Ասում եմ, դուք նկատեք իրենք ինչ շանտար, դուք մի բան ասեմ, էլի մի օրինակ ձեզ վերեմ, դուք տեսակ ազգային ժողովում ինչ տեղի ունեցավ։ Հարտուկ հարց տվեց, դուք գիտեք պատահական էր, որ եթե ով էր Բագրատյանը, եթե չեմ սխալվում, որ հարցրեց, թե չեմ հիշում, լավ չասեմ, ինչ որ պատգամավոր որ իրենց ԿՊ-ից ասեց, պարոն վարչապետ, ճիշտ չլինի այդ ձեռնարկությունները հետ գնենք կամ վերցնենք, որ չի աշխատում։ Եմ հարց եմ տալի։ Դուք հասկանում եք սա ինչ, դուք իրանք այդ վախեցած Ռուսաստանից ինչի համար են սա անում։ Սրանց ուղեղը չի մտնում, որ այդ Ռուսաստանը էլ ի վիճակի չի իրանց օգնելու։ Այսինքն, եթե իրանց թվում այդպես վախացնեն, որ այս կանենք, այն կանենք, հիմա մեզ մի սխմեք եւ այլն, հա, եւ այլն, այտենց եկեք մեր հետ լավ եղեք, սրանց ուղեղը չի մտնում, որ այդ Ռուսաստանը իրանց սիրելի Լևոնը, իրանց հայրը հոգեվոր ասելա, որ բանալին կորցրելա, կորցրելա այդ բանալին, ձեզ էլ ասում Արմեն Հովանեսյանը ասում, խաղ քարտով կրվելա ուղակի, այսինքն կոպիտ ձևով։ Եթե նաև նշեմ, որ SRC-ը բավականին հիմա քննարկում են եւ տարբեր մարտիկ են դրա մասին ասում, Երևանի 8 հանրապետականի տարածքում։ Կներես մի բան, ներերություն, այո։ Այո, այո, ես գիտեմ այդ մասին, կներես մի բան ասեմ, այ ռեգիոնալիզացիան, գիտես ինչ է իրականում։ Սպասենք, միջև Ռուսաստանը հզորանա հետ գա։ Հանկարծ արևմուտքը չթողենք։ Ես ասեմ ամբողջ, եթե շատ պրիմիտիվ, այն ասում է ցածրորակ, այսպես ասում է, ցածրակ կներես, ամենապես պարզագույն ձևով ասենք, էլի։ Անոր ասում չգիտեմ, ամենավերջի են ասում, քաղաքականության հետ կապ չունեցող սերիալ նայող մարդը հասկանա, որ առանցին մենակ սերիալը նայ։ Ինչ-ի՞ս նպատակ է դա ռեգիոնալիզացիա, որ ասում են, նշանակում է մենք էս կազմակերպենք, արևմուտքի դեմը առնենք, էս 3 գումարած 3-ներով բան։ Իրանց խափենք ժողովրդավարության բառը վրեքները թանկ ծախենք, որ մեր անվտանգությունը ապահովեն, ասենք ժամանակ ձգենք, միջև ռուսները իրանց հարցերելուց են հետ գան։ Էս ամբողջ իրանց քաղաքականությունը։ Շնորհակալ եմ ձեզ։ Բիզնես էլիտան էտ է պահանջում։ Այո։ Ես շնորհակալ եմ։ Ընկերներ, զրուցում է վերլուծաբան Արմեն Չիբուկյան։